Ինչպես Թառնյուզն արդեն տեղեկացրել էր, հունիսի 4-ին կայացել է Գալուստ Սահակյանի թոռնուհիներից Ժակլին Սահակյանի հարսանյաց հանդեսը։ Ժակլինը Գալուստ Սահակյանի երկրորդ թոռնուհին է։ Ինչպես եւ սպասելի էր, հարսանյաց արարողությունը գերշքեղ պայմաններում է անցել։ Համացանցում կադրեր են հայտնվել, որում երևում է Ժակլինի գեղեցկուհի սկեսուրը։ Նա շատ երիտասարդ տեսք ունի։ Առաջարկում ենք դիտել հոլովակը եւ այլ դեռ չհրապարակված կադրեր։